կրիտիկական բնույթի զարգացումներ չեն լինելու, այսինքն զարգացումներ, որոնք կփոխեն քաղաքական ենթատեքստը, հա, պրոցեսի։ Ես կարծում եմ Հայաստանի քաղաքական դաշտի գլխավոր խնդիրը Արցախի հարցը այնպես անել, որպեսզի փակված չհամարվի ոչ միջազգային համայնության համար, ոչ էլ հետագայում գուցե, այսօր դա մի քիչ, այսպես ասենք, ֆանտաստիկ է թվում նաև ներքին լսարանի համար։ Ինչպես միշտ աշխարհի հիմնական ուժային կենտրոնները յուրաքանչյուրը փորձելու է այդ հարցը իր բանում, արսենալում խաղակ, որպես խաղակարդ օգտագործի այս կամ այն կողմի վրա ճնշում գործադրելու համար։ Հիմա տվյալ դեպքում, քանի որ Հայաստանի վրա առանձնապես ճնշելու բան չկա, որովհետև Հայաստանը իր քաղաքական օրակարգից Արցախը որպես այդպիսին հանել է, նույնիսկ այդ բառն է հանել, ապա հիմնականում այդ ճնշումը կարող է, ենթադրվում է, որ կարող է լինել Ադրբեջանի վրա, ինչու՞ չէ նաև միջնորդված Թուրքիայի վրա, եթե նման անհրաժեշտություն լինի մեծ խաղի մեջ։ Հայաց ինչ իշխանություն է գալիս և ինչ կոնցեպտով։ Ես կարծում եմ, եթե իշխանության ներսում է այդ փոփոխությունը լինում, դա էլ ունի մի քանի սցենարներ, հասկանում եք, եթե դա ժամանակավոր ինչ-որ լուծում է, որի արդյունքում, օրինակ, 6 ամիս հետո արտահերտ ընտրություններ են լինում, բայց արդեն Փաշինյան Նիկոլի, առանց իրեն, դա մի բան է։ Եթե իշխանափոխություն է լինում ներսում միջև ժամկետի ավարտը, որտեղ դա քաղաք պայմանագրի, քաղաք պայմանագիրը ընտրություններով մանդատ ունի միջև 26 թվականը, ապա չեմ կարծում, որ այնտեղ էական փոփոխություններ տեղի կունենան, որովհետև ես չեմ կարծում, ճիշտ ասած, որ ներքին իշխանափոխություն կարող է տեղի ունենալ առանց արտաքին ազդեցության։ Եթե գալիս է մի իշխանություն, որը որ ասում է, որ Արցախի հարցը իր համար փակված չէ, բայց բնականաբար ռեալիստ իշխանությունը երբեք չի գա այն խոստումներով, որ ես գալու եմ եւ 1 տարի հետո ասենք մենք թե ենք խմելու Շուշիում կամ չգիտեմ վերադարձնելու ենք սա եւ սա, կգա կոնկրետ ծրագրով, որը որ կլինի նույնպես ընդհանուր առմամբ, իհարկե, որովե մեկը չի գալու, դժվար թե գա, ասի պատերազմի ես կուսակցություն եմ, պատերազմի կոնցեպտով եմ գալիս, որովհետև այն ամենայնիվ քաղաքականությունը, ռեալ պոլիտիկը, դա նաև ռեալությունների վրա հիմնված բան է, նաև պետք է հաշվի առնես քո հասարակությունը այս պահին ինչին է պատրաստ, այսինքն եթե քո հասարակությունը 20 թվականից հետո պահանջ ունի խաղաղության ընդհանուր առմամբ, հա, դու պետք է գտնես այն ոսկե միջինը, որը որ եւ խաղաղություն կապահովի գոնե տվյալ ժամանակաշրջանում, բայց նաեւ զարգացման վեկտոր կունենա։ Կարծում եմ, միջով որ կարգավիճակի հարց, ընդ որում ոչ թե թղթի վրա, այլ նաեւ պրակտիկ առումով չլինի երաշխիքներ անվտանգության եւ այլը եւ այլը, ես չեմ կարծում, որ արցախցիների, նորից եմ ասում, 99.9%-ը կուզենա վերադառնա նման պայմաններով, նույնիսկ եթե ռուս խաղաղապահները լինեն, որովհետև նույնիսկ ռեալ անկախության պայմաններում ռուս խաղաղապահների առկայությամբ մենք տեսանք ինչ եղավ, այսինքն փաստը մնում է փաստ, որ գոնե այն լիազորությունները, որոնք ունեին ռուս խաղաղապահները, այդ լիազորությունները պետք է կամ փոխվեն, այսինքն շատ կոնկրետ խնդիրներ դրվեն, շատ կոնկրետ կետ արկետ գրված լինի, թե իրենք ինչու են այնտեղ եւ ինչ իրավունքներ ունեն այս կամ այն լարման պայմաններում։ Որպեսզի Արցախի շուրջ լուրջ զարգացումներ լինեն, պետք է լինի Արցախի հարցը բարձրացնող սուբյեկտը։ Այսինքն, եթե չկա որևէ սուբյեկտ, որը որ իր վրա է վերցնում պատասխանատվությունը, ով պետք է բարձրացնի այդ հարցը։ Այդ պարագայում Արցախը ընդամենը դառնում է խաղակարդ ուրիշների ձեռքում, որոնք եթե պետք է ինչ-որ ճնշում գործադրել նույն Ադրբեջանի վրա կամ Թուրքիայի վրա, Արցախի հարցը ժամանակ առ ժամանակ բարձրացնում է։ Ռուսաստանը, կարծում եմ, հավակնություններ ունի գերտերություն լինելու համար, իսկ գերտերությունը տարբերվում է օրինակ ռեգիոնալ տերություններից, առավելևս սովորական, այսպես ասենք, երկրներից ՄԱԿ-ի անդամ, նրանով, որ իրենք միաժամանակ կարողանում են բոլոր խաղատախտակների վրա խաղալ,
Այսինքն իրենց ռեսուրսը հերիքում են։ Ես չեմ հավատում այն տնդումներին, որ Ռուսաստանը այնքան էր զբաղված եւ կլանված ուկրաինական պատերազմով, որ Հայաստանի պես երկրի համար կամ հայ-ադրբեջանական հակամարտության համար իր ռեսուրսները չէր հերիքում։ Այլ հարց է, որ առաջնային չէր գուցե։ Հիմա եթե ռուս-ուկրաինական պատերազմը կամ ավելի շուտ ռուս-արևմուտք պատերազմը ինչ որ մի ավարտի հանգրվանի գա ընդ որում, որտեղ Ռուսաստանը առնվազն պարտված չի դուրս գա, իսկ ամեն ինչ գնում է նրան, որ այսպես ասենք Ռուսաստանի համար դրական արդյունք է լինելու, բնականաբար այդ պարագայում իր համար գուցե առաջնային դառնա նաև այս ռեգիոնը եւ այն զիջումները եւ իմիջային եւ քաղաքական եւ ռեգիոնալ զիջումները, որոնք Ռուսաստանը ունեցավ այս տարիների ընթացքում տվյալ պարագայում Թուրքիային, մեր տարածաշրջանում, ինքը գուցե կփորձի, այսպես ասենք, բալանսի բերի։ Այստեղ շատ դժվար է գնահատել, թե ինչի շուրջ պետք է ստորագրեն այդ փաստաթուղթը։ Ես կարծում եմ, առաջինը դա արդեն համաձայնագիրը, այ դա հայտարարության նման մի բան է լինելու, քարտեզ, այսպես ոնց է կոչվում, ճանապարհային քարտեզ, որոնք կլինեն մի քանի կետ եւ այլը եւ այլը, որոնք պետք է իրագործվի, բայց որոնց իրագործումը, ինչպես մենք տեսնում ենք, ընդհանրապես շատ հեռու են իրարից եւ այս պարագայում ավելի շատ հնարավորություն կա, ավելի շատ հավանական է, որ Ադրբեջանը կփորձի իր հարցերը լուծել ուժայնով, առավելովս որ հիմքերը դրել է, ասում է, ես չգիտեմ որնա իմ տարածքը, որնա կոնը, բայց ես գիտեմ, որ այն անկլավները իմն է, եթե չտաս, ուրեմն մարսել եմ 21-22 թվականի տերիտորիաների գրավումը, ավելի շատ հավանականություն կա, նույնիսկ ասեմ ձեզ, ուժային ինչ-որ բաների, իհարկե ոչ գուցե լայնամասշտաբ, որովհետև դա լայնամասշտաբ պատերազմն է, դա կոնսենսուսի հարց է, պետք է պայմանավորվես հիմնական խաղացողների հետ, կան ավելի շատ ստորագրեն ինչ-որ փաստաթուղթ, որը որ լիարժեք կարող ենք անվանել խաղաղության պայմանագիր։ Կարծում եմ, ոչ այդքան կախված է Հայաստանի դիրքորոշումից, որքան ռուսների եւ թուրքերի հարաբերություններից, որովհետեւ իմ կարծիքով նոյեմբերի 9-ի փաստաթուղթը երբ ստորագրվեց, որով ինչ էր ասվում, ասվում էր, որ Հայաստանի սուվերեն տարածքով գնացող սուվերեն ճանապարհ է, որի անվտանգությունը ապահովում է Հայաստանի ուժային կառույցները, վերահսկողությունը այդ համաձայնագրի այդ կետի իրականացնում են Ռուսաստանի ՖՍԲ-ի սահմանապահ զորքերը։ Ես կարծում եմ, նոյեմբերի 9-ի նախորերին էլ կար ցանկություն Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև այդ միջանցքի հարցը այնտեղ ամրագրել, որպես, ինչպես Ալիևն էր ասում, անխոչնդոտ ճանապարհ, որը ասենք Պրախադնոյ դվոր եւ այլը, որը լուրջ արդեն աղրշ չեր ունենալու Հայաստանի Հանրապետության հետ, ես կարծում եմ այն ժամանակ ռուսները իրենց շահից թեկուզ ելնելով, իրենք առաջարկեցին Թուրքիային եւ Ադրբեջանին, բնականաբար հետո էլ երևի տեղյակ պահեցին Նիկոլ Փաշինյանին, որ եկեք առայժմ, որպեսզի շատ ցավագին չլինի, այսպես անենք։ Համոզված եմ, որ ռուսները իհարկե շահագրգռված են, որպեսզի այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթի տրամաբանությունը մնա այդ 9-րդ կետի, գուցե առանձին ինչ-որ փաստաթղթի տեսքով, որովհետև ըստ էության նոյեմբերի 9-ի փաստաթուղթը այլևս գոյություն չունի, որովհետև բոլոր մնացած կետերը խախտվել են։ Սա էլ հետը որում, բայց ամեն դեպքում Ռուսաստանի ղեկավարությունը ակտուալիզացնում է անընդհատ նոյեմբերի 9-ի փաստաթղթի այդ 9-րդ կետը եւ ասում է, որ խոսք է տրվել, այսպես պետք է լինի եւ այլը եւ այլը։ Որպեսզի նորից փողոցային շարժում լինի, փողոցային ինչը պետք է, նախ եւ առաջ այսպես կոչված տրիգերներ են պետք, այսինքն թեմաներ են պետք, որոնք կարող են դառնալ շարժիչ, իսկ այդ տրիգերները, ասեմ ձեզ, երևի թե ամեն շաբաթ
1-2 անգամ լինում է ցանկացած երկրում նման տրիգերների պայմաններում եւ էֆեկտիվ ընդդիմության պայմաններում, կարող ընդդիմության պայմաններում եւ ամենակարևորը իմ կարծիքով քաղաքական կամքի պայմաններում, այլ կերպ ասած ցանկության պայմաններում ցանկացած երկրում բավականին լուրջ պրոցեսներ կգեներացվեին։ Քաղաքական կամքի բացակայություն իմ կարծիքով արկա է, ամենակարևոր կարծում եմ սխալը մեր ընդդիմության եւ դիտողային եւ ոչ համակարգային ընդդիմության, դա այն է, որ այնուամենայնիվ որպես առաջնային շատ դեպքերում նայում են դուրս, աչքները դուրսն է։ Մինչդեռ ես կարծում եմ դրսի աչքը ներսի վրա է, այսինքն դուրսը միշտ հաշվի է նստում ներսի իրողությունների հետ։ Ես կարծում եմ կա խնդիր Նիկոլ Փաշինյանի խաղաղության կոնցեպտին, կեղծ կոնցեպտին, որը որ միշտ տանում է կորուսների պատերազմի, ներկայացնել իրական խաղաղության կոնցեպտ, իրական խաղաղության կոնցեպտ, որը հիմնված կլինի անվտանգության վրա, զարգացման վրա, դաշնակիցներ ձեռք բերելու վրա եւ այլը եւ այլը, այսինքն այն ուժը, որը որ կներկայացնի խաղաղության կոնցեպտ, որին չես կարող մեղադրել ռևանշիստեն, պատերազմի ընդանում, այսինքն այն պահանջարկը, որ գոյություն ունի հասարակության մեջ խաղաղության, որը բայց այլ խաղաղություն կառաջարկի, որը իրական կլինի, ինքը բարոյական եւ քաղաքական իրավունք կունենա մարդկանց փողոց կանչել եւ մարդիկ, ովքեր որ այսօր են 70%-ից ավելի իբր ապաթիայի մեջ են, քաղաքականությամբ չեն զբաղվում, չգիտեմ ինչ, կսկսեն զբաղվել քաղաքական, սկսեն հավատալ, որ ինչ որ ուժ կա, որը որ ուժեր կան, որոնք ինչ որ այլընտրանք են առաջարկում, այլ ոչ թե այդ մոնոպոլյան խաղաղության կեղծ մոնոպոլյան գտնվում է մի մարդու ձեռքը, որը այսօր իշխանության գլխին է։ Ես կարծում եմ կգնան, որովհետև սահմանադրության այս փոփոխությունը, ընդհանուր սահմանադրության փոփոխությունը, ինքը բավականին հրատապ է այս իշխանության համար, հրատապ է նաև արտաքին պատվերից ելնելով։ Արտաքին հիմնական իմաստը այս սահմանադրության փոփոխման, եթե այդպեսին լինի, եւ դա չեն թաքցնում, դա այնուամենայնիվ արժեհամակարգային նոր մոտեցումների ամրապնդումն է հիմնական մեր օրենքում համանադրության մեջ։ Այսինքն, այստեղ հիմնական թիրախը այդ անկախության հռչակագրում նշված որոշ դրույթներն են, Արցախի հետ կապված, ցեղասպանության հետ կապված, այստեղ հիմնականում դա է խնդիրը, եւ քանի որ նման պահանջ կա դրսից, եւ դա էլ չի թաքցվում, Ալիևը ասում է, չէ՞, նոր համայնությունից պետք է սա հանվի, նա հանվի, ես կարծում եմ դա է արվում իրականում, որովհետեւ որևէ այլ կառավարման առումով փոփոխությունների մասին չի ասվում, այսինքն օրինակ համանդրություններ մեզ մոտ փոխվել են, երբ օրինակ կիսանախագահականից դառնում էր, ասենք, պարլամենտական, բայց հիմա ինքը ասում է, վարչապետը ասում է, չէ, նորմալ է, լավ է այդ կոստյումը, սուպեր վարչապետական լավ է, ինձ ասում է, որի մասին ես երկար ժամանակ քննադատում էի, խոսում էի, նույն Սերժ Սարգսյանին էի ասում, բայց հիմա ավել լավ է նստում իր վրա, հələ մի բան էլ օրենքներով ինքը ըստեյության էլ ավելի ամրապնդում իր սուպեր վարչապետական համակարգը։ Ամեն դեպքում կարծես թե կառավարման մոդելի մասին խոս չի գնում։ Արտահերթ ընտրություններ ես չեմ բացառում, քանի որ եթե մենք դա դիտարկում ենք իշխանության տեսակետից, իշխանության աչքերով, ապա իրենց համար իրենք շատ լավ հասկանում են, որ ժամանակը իրենց դեմ է աշխատում, որովհետև բոլոր հարցումները, բոլոր էլեկտորալ պրոցեսները, որոնք տեղի ունենում Հայաստանում, այսինքն հարցումներ, Երևանի ընտրություններ եւ այլ եւ այլ, ցույց են տալիս, որ անշեղորեն եւ հետեւողականորեն տենդենսը նվազման, ռեյտինգի պահպանվում է։ Իսկ իրենք գրեթե ամեն ամիս, որքանով ես գիտեմ, հարցումներ են անցկացնում եւ իրենք տեսնում են, որ լավագույն դեպքում նույնն է պահպանվում, բայց այն 18 թվականի ռեյտինգը, մեկ էլ այսօրվա ռեյտինգը ընդհանրապես համեմատելի չեն, այսինքն 80-ից ավել ռեյտինգը դարել է 15-ից 17% լավագույն դեպքում։ Այս պահին ընդդիմությունը նույնպես շատ ավելի ցածր ռեյտինգ ունի, քան երբևիցե ունեցել է, ակնկալվում է եւ պրակտիկան էլ է դա ցույց տվել, որ բավականին ցածր մասնակցություն է, մասնակցություն կարող է լինել ընտրություններում, եւ այդ պարագայում այդ 15-17% կամ 20% տեսականորեն, եթե վերածվի էլեկտորալ ռեյտինգի, ապա մասնակիցների
քանակից է այդ ամեն ինչը լինելու եւ շատ մոտ է լինելու, ասենք 40-45% կարող է լինել։ Եւ եթե նույնիսկ եթե իհարկե հաջողվի շատ ավելի շատ ձայն ստանալ, ապա մասնակիցների քանակը այնքան կարող է քիչ լինել, նո այդքան քիչ չէ ինչքան Երևանում, բայց ասենք կարող է լինել 35-40% այդ ապաթիա, ապաթիայի մթնոլորտում, եւ ինքը կարող է, իրենք կարող են փորձել միանգամից, այսպես ասենք, 50+1% վերցնել, եթե չստացվի, այսպես ասենք, իրենց են վերահսկողության տակ եղած են սպոյլեր կուսակցություններով, են մարդ կուսակցությունների միջոցով փորձեն ձևավորել կոալիցիա եւ իշխանություն։ Եվ ամենագլխավոր ռիսկը, որքան է տարօրինակ է, դա այն է, որ իրենք կարող են գցել, այսպես ասեմ, հենց արևմուտքում, որովհետեւ իրենք կարող են այնպես անել, որպեսզի ասենք այստեղ ընտրության արդյունքում հանկարծ այդ պրոարևմտյան բլոկը ավելի շատ ձայն ստանա կամ այնքան ազդեցություն ունենա, որ դրանով կարողանան ստիպեն այլ տեխնացուի բերեն դնեն։ Պայմանական Արմեն Գրիգորյան։ Ինչպես հիմա ուժայիններ, վարչական ռեսուրս եւ մանիպուլյացիա։ Գիտեք, այսօրվա իշխանության գոյատևման նախապայմանը թույլ ընդդիմությունն է առհասարակ։ Մենք այս մեր հարցազրույցի ժամանակ անընդհատ դրա մասին ենք խոսում։ Այսինքն ես ասում եմ, այլընտրանքային ծրագիր պետք է լինի եւ ամենակարևորը պետք է պատասխան տրվի, որ եթե ասենք ես գալիս եմ իշխանության որպես ընդդիմություն, ես ինչ եմ անելու, օրինակ, անվտանգության հարցերում։ Ես կարծում եմ Հայաստանի քաղաքական կուրսի փոփոխման ցանկություններ Հայաստանի իշխանությունը ունի, իհարկե։ Ցանկություն ունի եւ շատ կոնկրետ գործողություններ է անում եւ շարունակելու է անել, բայց այնուամենայնիվ Հայաստանի այսօրվա իշխանությունը ես կարծում եմ փորձելու է ժամանակ առ ժամանակ բալանսավորվել, կախված ուժային բալանսի հետ, որը կլինի համաշխարհային ասպարեզում, միջազգային հարաբերություններում, այսպես արևմուտք, Ռուսաստան, Չինաստան, արաբական աշխարհ է ուժային բալանսով, դրանով է պայմանավորված լինելու, ինչու՞ չէ նաև Իրանի հետ, Իրանից հնչող մեսիջներով եւ այլ եւ այլ։ Կարծում եմ, որ 22 թվականի գարնանից սկսած Հայաստանի իշխանությունները սխալ հաշվարկ արեցին, այսինքն այն ժամանակ, երբ ռուս-ուկրաինական պատերազմի ժամանակ ռուսները հետ քաշվեցին Կիևից եւ այլ եւ այլ, հայտնի պայմանավորվածությունների արդյունքում այստեղ դա գնահատեցին որպես ռուսների թուլություն, այդ կրիտիկական թուլություն, հա, անշրջելի ինչ որ process, եւ ըստ էության խաղադրույք սկսեցին դնել արևմուտքի վրա։ Ժամանակի ընթացքում կարծես թե այդ հաշվարկները կամ նրանց հաշվարկները, ովքեր որ արդեն Նիկոլ Փաշինյանի ուղեղն էին լվանում դրսից, կարծես թե չիրականացան կամ գոնե տենդենցիա այդպիսին է, եւ հիմա քանի որ գործուն աջակցություն արևմուտքից Նիկոլ Փաշինյան չի ստանում, ընդ որում այդ աջակցությունը ոչ միայն Հայաստանի Հանրապետության հետ է կապված, այլ նաև իր անձնական անվտանգության հետ, իսկ դա իր համար գերնպատակ է ամեն դեպքում, անձնական անվտանգության խնդիրները լուծել, ես կարծում եմ, հիմա ինքը փորձելու է ժամանակ առ ժամանակ, այսպես ասենք, այս կողմ կամ այն կողմ գնալ, այդ մայետնիկի պրինցիպով։ Որքանով դա նրան կհաջողվի, ես կարծում եմ, որ այս շատ բան կախված է արդեն արտաքին խաղացողներից, որտեղ արտաքին խաղացողների համար ինքը պարզ է, որ անվստահելի գործընկեր է։ Հապկից դուրս գալը դա քաղաքական քայլ է։ Քաղաքական քայլ է, որին պետք է հետևի կամ դրան պետք է նախորդի, օրինակ դեպի ՆԱՏՕ կամ դեպի արևմուտք կտրուկ շրջադարձը հայտարարությունների մակարդակով, արդեն ոչ թե ակնարկների, ոչ թե նվնվոցների, դժգոհությունների եւ այլը, որը որ մենք լսում ենք այս մի քանի տարի Հայաստանի իշխանությունների եւ նրա ղեկավարի կողմից, այլ կտրուկ հայտարարություն, քայլ, որ եւ այսպես ասենք, մեկի փոխարեն պետք է գա մյուսը միանգամից։ Այսպես։ Դա կախված է դրանից ընդհանուր առմամբ։ Ես հստակ տենդենս չեմ տեսնում այս պայ դրության, որ Հայաստանի իշխանությունները ունեն քաղաքական որոշում, որ իրենք
հապկից դուրս են գալիս, որովհետև նորից եմ ասում, դա պետք է ունենաս քաղաքական որոշում, որ արդեն դու ուրիշ տեղ ես, ուրիշ կոորդինատների համակարգում ես. Ռուսաստանում ես կարծում եմ ամեն ինչ պարզ է, պարզ դարձավ հենց այն պահից, երբ ասենք հայտնի դարձավ, որ Պուտինը մասնակցելու է։ Այնտեղ, այսպես ասենք, ավելի շատ երևի թե հիմա մտահոգված են, որպեսի այդ վերջնական պատկերը, ընտրությունների, թվերը հնարավորինս մոտ լինեն դեմոկրատական թվերին, հա, եթե ստանդարտներին։ Միացյալ Նահանգներում ես կարծում եմ բավականին լուրջ պայքար կգնա։ Իհարկե, այնտեղ բավականին հետաքրքիր է, որ երկու թեկնածուներն էլ, հիմնական թեկնածուները, կարծում եմ այնուամենայնիվ Թրամփը և Բայդենն են լինելու, տարիքով մեղմ ասած մարդիկ են, այսինքն սա նշանակում է, որ դիպ սթեյթը, Միացյալ Նահանգների, այսինքն խորքային պետությունը ինչ-որ որոշումներ ունի, որովհետև եթե Թրամփը, այսպես ասենք, իր տարիքով եւ այլը բավականին աշխույժ եւ բավականին այսպես էներգիայով լեցուն մարդ է, որը որ համենայն դեպս որևէ տարիքային պրոբլեմների հետ կապված բաներ չունենք, փաստեր չունենք, ապա Բայդենի պարագայում մի քիչ դժվար է պատկերացնել, որ եւս 4 տարի այս մարդը պետք է տանջվի, էլ է, այս դիագնոզներով եւ այլը։ Ես կարծում եմ, որ այնտեղ իհարկե կարող է շանսը ավելի մեծ լինել Թրամփի մոտ, շարունակելու է իր առաջի նախագահության շրջանում վարվող քաղաքականությունը, ավելի շատ ներքին հարցերով է զբաղվելու, դեպի ներս է բերելու եւ բիզնեսը եւ գումարները եւ արտաքին քաղաքականության մեջ ի տարբերություն դեմոկրատների, որոնք համաշխարհային հեղափոխության, այսպես ասենք, դեմոկրատիայի կողմնակիցներ են, ինքը ավելի շատ այսպես զբաղվելու է պրակտիկ հարցերով, այսինքն կոնկրետ շահից ելնելով, Միացյալ Նահանգների կոնկրետ շահից ելնելով է ամեն ինչը արվելու, և այս տեսակետից չեմ կարծում, որ լուրջ փոփոխություններ կլինեն։ Բնականաբար կարծում եմ, որ իհարկե ինքը իր հետաքրքրությունները մի քիչ ուկրաինական թեմայից դուրս են ավելի լինելու, այսինքն ինքը փորձելու է այս հարցը լուծել ինչ-որ մի հանգրվանում, այնպիսի մի հանգրվանում, երբ յուրաքանչյուր կողմը կարողանա դեմքը պահպանել գոնե։ Եվրոմիությունում դե ես կարծում եմ այն գլխավոր պաշտոններում ուղղակի դեկորատիվ փոփոխություններ են լինելու, բայց առաջնային մանդատ ունեցող ընտրություններում ես կարծում եմ ուժեղանալու է ավելի աչ երբեմն ռադիկալ ազգայնական թևերի ազդեցությունը, իրենց ավելի շատ ձայն են ստանալու, որովհետև Եվրոմիության վիճակը այս պատերազմի հետևանքով, ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով բավականին բարդացել է, այդ թվում նաև սոցիալական խնդիրներն են սրվել, դեմոգրաֆիական խնդիրներն են սրվել, և այնտեղ կա, կարծում եմ, որոշակի դժգոհություն, սովորաբար նման պարագաներում ավելի մեծ շանսեր են ունենում ազգայնական թևերը, այսպես կոչված, և ես կարծում եմ, այնտեղ որոշակի տենց փոփոխություններ ընտրովի մարմիններում կարող են լինել։ Ռուսաստանը իր ամբողջ արդյունաբերությունը, ռազմաարդյունաբերությունը ոտքի է կանգնացրել, իրենք, ինչպես ասում են, շտատնի ռեժիմով աշխատում են, զենք զինամթերքի պրոբլեմ չունեն, կարծես թե մարդականակի էլ պրոբլեմ չունեն, որովհետև մոբիլիզացիայի խնդիրը չունեն, որովհետև այնտեղ այդ վարձու զորքի խնդիրն են իրենք լուծում, այսինքն այդտեղ զուտ փողի խնդիր է, մինչդեռ Ուկրաինան այդ բոլոր խնդիրները ունի, և մարդկային ռեսուրսների առումով, և հոգնածության առումով, և ամենակարևորը կարծես թե արևմուտքն էլ հասկանում է, որ այլևս անիմաստ է շատ մեծ ռեսուրսներ
ոմանք իրենց վերջին ռեսուրսները, այդ թվում զինտեխնիկայի տեսքով, տրամադրեն մի երկրի, որը որ կարծես թե այս պատերազմում այլևս լուրջ հերանեկարներ չունի եւ մաքսիմում ինչ կարող է տալ արևմուտքին ընդհանուր գործին, հա, արել է, կարծում եմ ճնշում է լինելու Զելենսկու վրա, տվյալ դեպքում կամ ուկրաինական ղեկավարության վրա, որպեսզի խաղաղության պայմանագրի մասին մտածի։ Հիմա Զելենսկին դեռ չի ստացել, ես կարծում եմ, այն առաջարկը, որը թույլ կտալ պահպանել իր դեմքը։ Բայց ժամանակի ընթացքում գուցե դա էլ կլինի։ Ես համոզված եմ, որ բանակցություններ ընթանում են, ավելի շատ անդրկուլիսյան կամ եւ այլը, եւ կարծում եմ, որոշակի արդյունքներ կլինեն։ Այստեղ խնդիրը ամբողջը նրանում է, թե ինչպես մի փաստաթուղթ տալ, որը որ յուրաքանչյուր կողմի համար առնվազն չի նշանակի պարտություն։ Ու Ռուսաստանի համար դա ամեն դեպքում կնշանակի հաղթանակ, Ուկրաինայի համար գոնե չի նշանակի պարտություն։ Այսպեսի մի դիլեմայի առջև են իրենք կանգնած։ Եթե նման բան ստացվի, ես կարծում եմ, որ այս 24 թվականին ռազմական գործողությունը կդադարեցվեն։ Եթե Զելենսկու հետ չստացվի պայմանավորվել, ես կարծում եմ արևմուտքը հենց ինքը իրենք փոխի եւ այն պրոցեսները, որոնք հիմա տեղի ունենանում այնտեղ են վերնախավում, ասենք Զալուժնիի հետ պրոբլեմները Զելենսկու եւ այլը եւ ավելի խորքային պրոբլեմներ, ես կարծում եմ դրա արտացոլումն են արդեն։ Լոկալ կշարունակվում են, ինչպես դա միշտ եղել է ընդհանուր առմամբ։ Ընդհանրապես ամբողջ պատմությունը Իսրայելը արաբական, նույնիսկ ոչ միայն Պաղեստինի հետ կապված, դրանք միշտ խոշոր ինչ-որ հակամարտություններ են լինում, որից հետո ինչ-որ փաստաթղթեր են ստորագրվում, որոնք սովորաբար ընդհանրապես առանձնապես չեն էլ իրականացվում։ Սա նաև պետք է դաս լինի Հայաստանի համար, որը ձգտում է անընդհատ Ադրբեջանի հետ ինչ-որ բան է ստորագրելու, այսինքն այդ փաստաթղթերը տարիներ շարունակ, երևի թե Իսրայել պետության ստեղծումից հետո, անընդհատ ինչ-որ փաստաթղթեր են ստորագրվում, պայմանավորվածություններ ցանկացած են քիչ թե շատ խոշորամասշտաբ պատերազմից հետո, մի քանի օր հետո կամ մի քանի ամիս հետո սկսում են ավելի լոկալ բաներ։ Ես կարծում եմ գլոբալ առումով, քանի որ նոր աշխարհակարգի մասին էինք մի քանի անգամ խոսում, նոր աշխարհակարգի ձևավորման հիմա պրոցեսն է գնում, բոլոր տեղերում, որտեղ սառեցված կոնֆլիկտներ կային, տակացվել են, բոլոր տեղերում, որտեղ կային մեծ պրոբլեմներ, բայց չկային կոնֆլիկտներ, այնտեղ կոնֆլիկտներ են ձևավորվել, եւ փորձելու են միջև վերջնական հարցը լուծումը, նոր աշխարհակարգի, նոր խաղի կանոնները, բոլոր տեղերում փորձելու են ինչ-որ իմի բերել տվյալ լոկալ խնդիրը, ինչ-որ մի բանի գալ, ընդ որում հաշվի առնելով, ոչ թե հաշվի առնելով, եւ առաջին հերթին հաշվի առնելով գլոբալ աշխարհակաղակական խաղացողների շահերը, գեոքաղաքական կենտրոնների, Միացյալ Նահանգներ, Չինաստան, Ռուսաստան, Մերձավոր Արևելքի նավթային տերությունները եւ այլը։ Գիտեք, նոր աշխարհակարգը ինքը հիմնված է լինելու ուժային բալանսի վրա։ Եթե Ռուսաստանը ընկալվի որպես հաղթող աշխարհի կողմից, այստեղ կարևորը ընկալումն է, ոչ թե բանը ձեռը բարձրացնեն, ասեն հաղթելը, ապա Ռուսաստանը կվերադառնա խորհրդային միության գերտերության կարգավիճակի, այսինքն ինքը կապացուցի, որ ինքը վերադարձել է մեծ խաղ։ Եվ այդտեղ շատ բան կախված է լինելու, ով ինչ կարող է դնել խաղասեղանին։ Միացյալ Նահանգները իրենց հզորությամբ, Չինաստանը իր ռեսուրսներով, իր հզորությամբ, Ռուսաստանը հիմնականում իր զինված ուժերով, ռեսուրսներով եւ այլը։ Կարծում եմ, նաեւ խաղի մեջ են լինելու, նաեւ ասենք մասամբ թեկուզ Հնդկաստան եւ այլը։ Բայց բացի այդ, ես կարծում եմ ավելի շատ նոր աշխարհակարգում առաջնային, ես ասեցի, գերտերություններ, բայց շատ կարևոր նշանակություն են ունենալու ռեգիոնալ համաձայնագրերը, ռեգիոնալ կոալիցիաները եւ այլը, ռեգիոնալ տերությունները, օրինակ մեզ մոտ Թուրքիա, Իրան եւ այլը, այսինքն
յուրաքանչյուր ռեգիոնում լինելու են նաև միկրո գերտերություններ։ Դա տարիների ընթացքում է ձևավորվելու, որովհետև այո, դա չեմ կարծում, որ համենայն դեպս փաստաթղթում է լինելու այդպես։ Տեսեք, երբ օրինակ մի շարք երկրներ, Թուրքիան եւ այլը ասում են, որ օրինակ ՄԱԿ-ում պետք է վերանայվի անվտանգության խորհրդի անդամների քանակը, երկրները պետք է ավելանան եւ այլը դա նույնպես նման նկարտումներ է, այսինքն դա արդեն հա, դա ամրագրելու մասին է խոսքը, բայց դա դե ֆակտո պետք է լինի, որպեսզի դե յուրե ամրագրվի եւ ՄԱԿ-ում եւ այլ կառույցներում։ Ես կարծում եմ ընդհանրապես ՄԱԿ-ի փոխարենել ինչ որ մի այլ բան է ստեղծվելու, որովհետեւ ՄԱԿ-ը բացարձակապես բուտաֆորային մի հատ կառույց է։